օրերը դվանադորից Սուրբ Սարգիս եկեղեցում հանդիսապետությամբ գուգարաթեմի առաջնորդ գերաշնորհ տեսեգու եպիսկոպոս Չուլջյանի տեղի ունեցավ երիտասարդ բարերար Էդմոն Էվոյանի օրհնությունը, որին ներկա էին վանադորի տերանոցի մանկական, վանադորի և սպիտակի թիվ 1 հատուկ օժանդակ գիշերոտիկ դպրոցների տնօրենները, տարբեր բուհերից 8 անվճարունակ ուսանողներ, 15 կարիքավոր դպրոցականներ իրենց տնողների հետ և 30 զոհված ազատամարտիկների ընտանիքներ։ Բարերարությունը կատարվել է նախաձեռնության թեմակալ սրբազան առաջնորդի և միջնորդության ոստիկանապետ Անուբախ Համբարյանի։ Թեմակալ առաջնորդ հոգևոր դասություն ներկաների առնունից իր շնորհակալության և երախտագիտության խոսքը հղեց գործարարին, առատաձեռնության և հատկապես գուգարած թեմի Նիվամագնիշի 2 տրանսպորտային միջոցներն վերաբերելու համար։ Նշենք, որ առաջնորդի որոշումով մեքենաները հատկացվեցին Սպիտակի և Օդունի հոգևոր հովիվներին Առի Քաջալերյան, Նրանց Ազնի ու Անմնաթոր ծառայության։ Մեքենաները շահագործվելու են Սպիտակի և Օդունի տարածաշրջանների թվով 20 համայնքների հոգևոր կարիքների սպասավորության համար։ Ի դեպ, հարկենք համարում տեղեկացնել, որ բարերարը ցանկություն էր հայտնել անձամբ առաջնորդ սրբազանին նվիրաբերել թանկարժեք ծառայողական մեքենա, որի առաջնորդը մետաղոգաբար հրաժարվեց և փոխարենը իր հովիվների համար ապահովեց ցույց մեքենաները։ Հանդիպման ընթացքում մոսկվայաբնակ գործարար Էդմոն Էվոյանը դրամական օգնություն նվիրաբերեց ծերանոցին 700 000 դրամ, մանկատանը 700 000 դրամ, վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ գիշերոտիկ դպրոցին 700 000 դրամ, Սպիտակի թիվ 1 հատուկ օժանդակ գիշերոտիկ դպրոցին 300 000 դրամ, 11 անվճարունակ ուսանողների 500-ական ԱՄՆ դոլար, 15 դպրոցականների 100-ական ԱՄՆ դոլար, 30 զոհված ազատամարտիկների ընտանիքներին 200-ական ԱՄՆ դոլար և լոռու մարդրդին 100 ԱՄՆ դոլար։ Սրտապուղ աղոթքով հայցում ենք, որ ամենակարն Աստված հանապազ օրհնության ներքո պահպանին տանեկան ձեր հարկը և զորավիկ լինի ձեր Աստվածաճո բոլոր գործերում, ասաց սրբազանը հանդիպման վերջում և օրհնեց նրան Սուրբ Խաչով աշխախնդիր և սրտաբուղ բարեգործության համար։ Սրբազան Էդմոն Էվոյանին հանդես օրհնության գիր և տիրամոր պատկերով գեղեցիկ մանրանկար ի հիշատակ բարերարի ծննդյան 20-ամյակի։ Իրենց շնորհակալագրերով գոհունակություն ու երախտագիտությունը բարերարին հայտնեցին նաև ծերանոցի մանկատան և թիվ 1 գիշերոթիկ դպրոցների տնօրենները։ Վարդ կտիկատար, սիրելի բարերար, դիվան գուգարած թեմի։